Փակենք, գնում ենք Անդոյենց եկալ ենք, եթանք այդտեղ հավաքվենք իրար վրա։ Գնացինք։ Հոպացա։ Ոնց են բաց թողել։ Նա սա պետությունում ավտոները որտեղ է մեր արևի տակը։ Էս մեր գործի մեջի ավտոն է։ Էս մեր փուճունիկ գերմանացին է, որը շուտով հունական համարներ կունենա։ Այս մեր ազգը։ Եթանք հյուրանոցից Գլիֆադը Անդոյին Անայդին եկալ ենք։ Հովը ենք էլ գան կմիանան, երեխեքը ֆուտբոլ են խաղում։ Հետո կգան կմիանան։ Գնացինք մամա ջան։ Գնացինք Արևես։ Իսկ Ֆորնիկոն մերն է։ Բա։ Բա դե լավ զանգենք տենք հովը ենք որտեղ։ Բա դե զանգի տես Արինե զանգի լուս։ Հիմա վաղ առավոտը պետք է Անդոյենք արդեն ուղևորվեն դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու Անդոս ուզում է հավաքվենք, հիմա իր նախաձեռնությունն է։ Միտեղ նստենք, այնտեղ որտեղ որ էլի հավաքվել ենք։ Հետաքրքիր տեղ է, այդ հավաքվում։ Հա, գալիս եք։ Լավ, լավ։ Որ մասեն են, ուր են։ Նոր են վերցրել, այդտենց գալիս են։ Ա, վերցրել են արդեն։ Հա, լավ, դե Դե ուրեմն լավ, ուրեմն մենք եթանք գալիս գալիս ենք։ ենք էդյան։ Հա, լավ։ Դե որ հող ենք վերցրել, մենք միանգամից եթանք այնտեղ։ Տենց, էդա մի քիչ ժամանակ անցկացնենք, առավոտը շուտ տանենք աերոպորտ ու շատ հուզումնալից ճանապարհենք, հաջող անենք ու սպասենք մյուս հանդիպմանը։ Երբ որ գալիս են, ոնց որ քո ընտանիքի մի մասին նորից ճամփես, այտենց է ստացվում, դրա համար հուզումնալից է ալում, ազիզ ջան։ Եկեղեցի։ Աստված ջան, հա։ Որ գալիս են հավաքվում ենք, Հա, տպավորություն է, որ երբեք չենք բաժանվել։ բաժանվելու։ Ոնց որ եթե մենք Հայաստան, մեզ թվում է, թե навсегда ենք եկել, որ ասենք մի 10 օրով, 15 օրով, անավանդ որ մի 20 օրով ես ետում, ասում ես, «Всё, ես դե եմ արդեն եկել եմ, եթալու չկա»։ Հետո մեկ էլ դեմ ես 1, 2, 3, հետո օրն եկավ եթալու։ Բայց դե ինչ անենք հետո։ Դե մի Հայաստանը, չէ, Երևանում մեծամասնությունը ռայոններից են եկել, ես էլի եմ ասում, որ մենք ստեղ օտարության մեջ ենք, Հայաստանում էլ տենց կա, որ ասենք Մարտունիից եկել են Երևան աշխատանքի, իրանց պապա, մամա, բարեկամներ մնացել են Մարտունի, կամ Հրազդան, կամ չգիտեմ, ոչ, հեռու տեղ։ Չնայած Հայաստանում տենց հեռու տեղ չկա, բայց ամեն դեպքում այդ մարդիկ չեն կարող ամեն շաբաթ, ամեն օր, ամեն իրիկուն, ամեն անգամ եթան իրանց ծննդավայրը։ Էլի տենց դառնում է կարոտով Երևանի մեջ աշխատում են ու ապրում են։ Մենք սամոլյոտով ենք եթում Հայաստան, իրանք ես իմ երբեմն մեկ ավտոյով եթում։ Այսպես բան է։ Մեր պատիստը մեկը Շամշադինից էր, ասում էր ստեղ է մնում, ասի կոֆե դնեմ, բան։ Այդ մի անգամ որ ասեցի, ես այդ ներքևը մնում եմ, ունեմ, մի հարկ ներքև ունեմ, մնում եմ այդ մարդը։ Դե չեմ կարող ամեն օր, թեկուզ 100 կիլոմետր էլ լինի, ամեն օր եթան գալը դժվար է։ 10 կիլոմետր է դժվար։ Մտանք մայլեքը։ Իսկ որտեղ եկանք հասանք։ Եկանք, ես երեկվա տեղը հասանք, մամա ջան։ Անդոյենց մայլեքը։ Հա։ Ստեղ Հովայենց մայլեքն ա, արդեն Անդոյենց մայլեքն ա։ Հա։ Այդտեղ ծովի ափին ավեսին մի հատ տեղ կա, էլի ենք նստել դե ժամանակին։ Հա, Հովայի հետ, հա։ Էլի մի անգամ հարսանիքից հետո եւս մեկ անգամ շեշտեմ Ամերիկայում բնակվող հայերի համար եւ ոչ միայն, որ հարսանիքից հետո որ եկանք, հավաքվեցինք արդեն նորից Հունաստան, այդ ժամանակ Անդոյենք իրանք էլ եկան Հունաստան, ու մի երկու օր հետո պետք է գային Ամերիկա, էլի Անդոն իր ավանդույթի համաձայն ասեց՝ ուզում եմ բոլորիդ հավաքեմ մի հատ տավերնա, մի կտոր հաց ուտենք իրար հետ, որ ու իրանք մի երկու ժամ հետո արդեն երթում էին աերոպորտ թռնելու։ Ու տենց ոնց որ էլի հաջող անելու երեկո, ոնց որ հիմա։ Ու նորից ոնց որ այդ նույն տեղը գալիս ենք, հավաքվենք, որ հաջողի երեկո անենք։ Ու ոնց որ տենում եք, Σε 300 μέτρα. Ανοιχτή στροφή αριστερά. Այդ հաջողի երեկոները լավ է ստացվում, որովհետև շուտ հետո նորից էլի հանդիպում ենք։ Աստված անալ, բարով խերով թող բարի թռիչք կլի երեխեքին, Անդո ջան, Անահիտ ջան, Ամենակարևորը, գնանք, անփորձանք։ հասնեք ձեր, ինչ ասել, երեխեքին, ընտանիքին, Ազիզ ջան։ Երեխան հասնեն երեխեքին։ Հենց որ կարոտ եք, ետ կգաք։ Այդ Ամերիկան էլ Σε այնքան 400 μέτρα. Հեռու է։ Στρίψτε δεξιά. Այնքան հեռու է, մի քիչ էլ հեթաս կընկնես։ Տենանք հələ երբ ենք հարմարացնում։ Մի հատ Ամերիկա կերթամ, բայց երբ չգիտեմ, կհարմարացնենք։ Ժամանակ կտենանք, երբ ա մեզ թույլ տալիս։ Στρίψτε δεξιά. Στη συνέχεια. Στρίψτε αριστερά. Արի դու սուս մնա էլի այ կնիկ։ Հասանք։ Եկանք, հասանք։ Որտեղ են նրանք։ Որտեղ են ձեր ձեռքերը։ Γεια σου το παλικάρι μας. Γεια σας, τι Καλά κάνετε? είστε? Καλά, φίλος. You are very best, φίλε. Ոնց ես, ախպեր։ Ой, два, տան ես, հա? Привет, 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 Ան ջան։ Привет, քուրս, բարև, ցավոտ տանեմ։ Էս ինչ լավ տեղ ենք նստել նորից։ Օպ, Ալեքս։ Ոնց ես, ի՞նչ եղավ։ Ալեքս, դու էլ ես։ Հա? Ո՞վ լավ, լավ, ո՞վ։ Ալեքսն էլ էթալու բոյով անում, հա։ Հա, քեզի լցեմ, թե Հա։ Չէ, դժվար, հա։ Սիգա, սիգա էր թե։ Դե բեր, բեր։ Էդ հա մտե նստեմ, թե որտեղ նստեմ, ստեմ։ Ես եկամ Հա։ նստեմ այնտեղ։ Չէ, լավ է։ Դայ ոնց է արվում, դայ նստի։ Γεια σας. Όλα τα καλά, παιδιά, εδώ. Ուր է, Վանից։ Հա, էսա։ Երեխեն։ 2 մետր է դարձել, որոնցել է։ Հորն է քաշը, հորը, երեխեն։ Նացա, պաշոլ։ Լուսո։ Խմես սրանց թե Չէ, գինի։ չէ, չեմ Բարի, Ալեքս։ Օրը սառն ա, լնայ, բակալը սառուց է։ Դե, դե բեր։ Մե միկրա է դա։ Ալեքս ջան, իմ էդ երեխոս է։ Էդ ես տունը մենակ ես մնում։ Ասում եմ, Անդոն հավաքել ա, բանը, հաջողանելու երեկո է։ Էսի տանք տանի ուրեմն։ Հաջողանելու երեկո է։ Բայց մեկը Ալեքս, մեկը ասում է, որ մենք որ հաջողանելու երեկո ենք անում, շուտ նորից հետ եք գա։ Հույս կա, էլի, հույս կա։ Էլի շուտ հետ ենք գա։ Ո՞վ մնացիր ախպեր ջան։ Սիմոն, նա Ես տենում եմ քեզ, էնա, էնա, բոյ մեռնեմ ա։ Ձաձիկի։ Ձաձիկի։ Σήμερα έχουμε φάει τζατζίκι. Ացիկի։ Ժայ տարածի։ Էսի լավ գնի ստեից համու ջան, տանում որ դեմ ձեր դեմը։ Այն ստից աղը մի բան հեցեմ։ Ես ինչ ա պետք է աղ։ Մի բան։ Դու էլ ոչ բան չես, չէ՞ դե։ Հա։ Ահա։ Էսի դիրեն կոմը լուսո։ Սիմոնեն ա գալի։ Սիմոնե։ Գլուխ ես տանում, ասում ես լավ չէ։ Դե մի արի չեմ ուզում խառնել։ Անդո ախպեր։ Բալուս ասել, հաջող հլը ասել։ Հլը ու ես հաջող։ Հաջողը վաղը։ Հաջողը վաղը։ Սիմոնին Պողոս էր ասում մաման երեկ։ Մամ, Ապե դու փուլը լողացել ես ստեցել։ Դե, հա, երբ Ալեքս, ne ֆերեկե լևկո։ Լևկո։ Ωραία, μικρό λευκό. Եկավ Սիմոնը։ Դեմե Սիմոնը բազմազավակ հայր է։ Իրանք բարեկամներ են։ Վովայի Վովայի բարեկամները։ Վովայի բարեկամներն են։ Վովայի խնամիները։ Վովայի փեսեն են։ Սիմոն, բարև ապերես։ Բարև Սիմոն ջան։ Պես տելի։ Ռաֆի, Պետրոն։ Վայ, նա պաչիկան է։ Վայ։ Բարև, բարև, բարև։ Ոնց եք։ Լավ եք։ Ասում եմ Վովայի բարեկամներն են։ Վովայի քորիկը։ Է։ Վայ, Սիմոն, Սիմոն։ Սիմոնի ոստիկները ոնց են նայում։ Նստի ապեր։ Հա։ Տղեկ կնիկները։ Չէ, ստե կնիկ էլ, ստե կա բանա։ Յուբկեն։ Իրանց պետք է բան հարցնել։ Չէ, էսի ցիպ։ Լողանալու շոր հարցնել։ Չէ, ատա ջան, մինակ ուզում։ Երեխեք քնած էին ավտոյի մեջ։ Պետրոն, հա, մյուսը չէ, գոռում է։ Հա։ Հա։ Ուրեմն այն ով որ չի քնի, հեսա կքնի։ Ինքնությունը, բայց Հեսա ծով ա ուզելու, ծով։ Սիմոն ջան, բարով եկաք։ Ճիշտ է, էլի, մեզ պետք է։ Սիմոն, Սիմոն, Եւ ցուկ եւ միս։ երազանքդ էր, չէ՞, տեսնեիր Անին։ Չգիտես, Անին տեսնեիր, երազանք էիր պահել, որ տենայիր Անին։ Այդ երգը, Հա, երգը չգիտեմ ես, չէ։ Երգ կա տենց, բա ասում ա տեսնեմ Անին նոր մեռնեմ, հիմա ասում եմ երազանք ունեիր Անին տեսնելու, ու տեսար էլի։ Տեսա։ Հա, բայց մեռնել չլինի։ Ապրել երկար տարիների կյանք։ Էս ինչ ա եկել, արա, ոտն ա եկել։ Ֆայ, ֆայ։ Մեզե, մեզե։ Κάνουμε մեզե։ Йо, а потом եկեք սարյա սին Սիգա, սիգա։ Օքեյ, պինալ։ Տարբերություն կա։ Ուզոն գիտի։ Խմում ես ուզոն։ Երեխեք մեծացել են։ Դավը, դավը։ Ուզենք, ուզենք։ Ցուկով ուզոն։ Հետաքրքիր չէ, բերեմ իմ կողը դնեմ որ։ Նախ առաջ ուզում եմ մի հատ ասեմ, բարի տեսանք, Բարով տեսանք։ բարի տեսանք, բարի ախորժակ բոլորին։ Վան ջան, Հետո մնացածը բարով տեսանք։ Անի ջան, չես խմում։ Ասա, անդես, ասա ախպերս։ ականջը կանչի, օրազոր, Օրազորի։ օրազոր, մեր մնացած ընկերների ականջն էլ կանչի։ Այո։ Դե հիմա շատ մարդիկ կուզեին լինեին մեր հետ, մենք էլ կուզեինք իրանց հետ լինեինք, Բայց դե մի օր սենց, մի օր այնց, գիտես ոնց է։ Ոնց հարմարացնում։ Հա։ Էլի գոհ ենք։ Էլի գոհ ենք։ Բարեհաջողակ բոլոր։ Բարեհաջողակ, Սիմոն ջան, բարով եկար։ Էման ջան։ Մամա ջան, ուրա քոնը։ Վայ, էլի բան ա ուտում։ Քիթիկին խփեցինք մենք։ Որ ասոյի։ Մեկ տարուց ավել, չէ, համարյա մեկ տարի, չէ, արդեն համարյա մեկ տարի։ Այո։ Ծանոթացել ենք, բարեկամացել ենք։ Սիմոն ջան, դու էլ մտար այդ գրուպի մեջ, այն որ ասում ա, անունն էլ դαφտարի մեջ գրեցինք։ Սիմոն ջան, բարով տեսանք։ Մենք Սիմոնին ճանաչում ենք արդեն երկար տարի, բայց քեզ չենք տեսել, Անի ջան։ Ես ես տեսել եմ։ Այդ Սիմոնն ա մեղավոր։ Դե դուք արդեն սելեբրիտի եք, ես ես տեսել եմ։ Ամենաթանկ բանը աշխարհում լավ բարեկամ ունենալ։ Այո։ Անդոն հենց Սիմոն ասեց, հացեց, օրիկը հանեց Սիմոնի նկարը, ասեց, հա, էս Սիմոնի նկարը։ Հա։ Սիմոնը լավ տղա է։ Անդո ջան, ապրես իմ ախպեր։ Ալեքս ջան։ Մեր բոլոր բարեկամության համար։ Բարեկամության համար։ Բոլորի, Ան ջան, Բարեկամությունը խոսքով չի։ բոլոր քույրերի համար ու ախպերների, մենք քուր ախպեր ենք, մենք հարազատներ ենք, մենք բարեկամներ ենք։ Բոլորի համար։ Հադե Պետրո չինչի։ Արագ, արագ։ Տարին մի քանի անգամ կհանդիպենք։ Ոչ։ Վովայի ցավը տան, Վովայի տան մոտիկ ենք հիմա, Վովան էլ գործի է կղզիում։ Վովայի տնից մենակ տղեն ա, սա գործի են։ Նորից տնով տեղով գործ է։ Տնով տեղով, մենակ էս երեխեն ա։ Դավալ էս երեխեն ա մնացել ստե։ Ուրախ ավտոբուսի Վովան ստե մոտիկ ա։ Բան ասեմ, չտաս Հովոյին, ով տանի Չէ, Հովոյն էսի չի կարա։ Ես տանում եմ մեր տուն, չեմ ծխում, տանում եմ պարեմ։ Բայց Չերչիլն է։ Չէ։ Այլոք Չերչիլն է։ Չերչիլն է։ Չերչիլ։ Ես տանում եմ պահեմ, էսի։ Չերչիլ ով է, ասի քերս։ Անդո, որ գաս մեր տուն դու ես ծխել։ Ինչ սրա մեջ, որ էսի լրիվ պահես։ Որ գաս մեր տուն դու էսի ծխել է։ Մեր տունն ալելու էսի, Անդոն գալի է ծխի։ Մեջն էլ 1, 2, 3 հատ է։ Հաշված է։ Մենակ սենց կարաս, էլի մարդուն ասես արի, էլի բան, ярիմ մնացել է պապիրոսը։ Էլի, էլի, էլի։ Հելեն, այ, մամա ջան։ Հելեն դուր, մամա։ Օ, բոմբա։ Հանձնում ենք ձեր պայուսակին, սա։ Դրեք ձեր պայուսակը եւ դնում ենք համապատասխան։ Անդո, էսի դնել եմ այն թեքիլայի կողմ, որը որ դու ես բերել։ Ու երբ որ եկար, համ թեքիլան ենք բացելու, համ էդ ես ծխելու։ Խնդիր չկա։ Նրանք Հովոյի ձեռը չընկնի։ Չէ, ինքը ոչ են անելու, ոչ են անելու։ Ոչ թեքիլայի ձեռը, ոչ։ Շո, սպասենք Անդոյին, Անահիտին եւ երեխաներին։ Մենակ, բայց մենակ ես եմ ծխում, գիտես չէ։ Անդո, հա, էլի։ Չէ՞ որ ասի լրիվ ինձ սպասել, ասի կարող ես լրիվ Իրանք պետք է վկա անեն այդ արարողության։ Էս այս աշխարհ քանի հոգի է վկայում։ Հա, բոլորը թող գան։ Բայց ինքը էլի մեծ է։ Այս անգամ ժողովուրդ, ով չի ճանաչում Անդոյին, ունի մեկ որդի, մեր հրաշք, ավեսին տղա, երկու աղջնակ։ Հրաշք բան է։ Մեկ որդի, երկու աղջնակ։ Մի հատ էլ 35 է։ Բավարար է։ Մնացածը ընթացիկ։ Ոչ, մի հատ ունեմ աներձագ։ Անահիտ ջան, հույս ունենանք մյուս անգամ երեխեքին հետներ եք գնում։ Անպայման։ Մենակ երեխեք չէ, մամաներն էլ, պապաներն էլ եւ այլն, բոլորը։ Մի հատ ձեռք բերողի աներձագ ունեմ։ Մամա, Ան ջան, Աստված իմ ալիքը հասնի այդ օրին, որ մի հատ սամոլյոտ թռնի այն всё, Ստեղից, Անդո, ստեղից մի քանի 100 մետր են կողմ, ինչ որ մի օր մի հատ լավ բան կկառուցի, անունը կլինի Օրազոյի։ Ու մենք պետք է գանք մեր բաժակներով, ովքեր որ ունի այդ բաժակները։ Ովքեր որ չունեն, աշխատեն, ձեռք բերեն։ Քանի որ αերոպորտը կողքն է, կարող է տես բան, էլի, Մի անգամ սպասած։ Այդ մի 200 հոգի տես գա։ Դե Վասիկից էլ մեր Մեր խոհանոցն է արդեն, Վասիլիսը։ Դե մենք գործ ենք, այդ ուղղությամբ աշխատել ա պետք ուղղակի։ Այո։ Երեք նորից ենք սկսել։ Ոչ։ Ով ինչ նպատակ ունի, թող կատարվի։ Յամաս, յամաս։ Սիմոն ջան, Արի ջան, լավ ես։ Անի ջան, չես խմում։ Ես էլ շատ շատ անում։ Անին, Կոշնի Էվան, Էվայի շատ նման է, Վովայի աղջկան նման է, ժողովուրդ, ով տեսել է Էվայի որ Ով տեսել է կնմանացնի։ Ձուկը ուր է, այն ձուկից էլ է։ Նա ես Շուտով երեխա է երեխան։ Ես ճիշտ չկա պետք է։ Քեր ուտում են դեն, այ։ Ձուկի կա։ Տես, ինչ ձուկի կա։ Ձուկիկը իրա Եթե բնակս Եղած վերցնի չեղածով։ արդեն բան եմ անում։ Էսի տար, էսի տար, հեսա, կերա, դա ես ոնց ա, Վայ, էս ո՞վ ա։ Ռաֆի, էս ո՞վ ա։ Հա։ Հացի։ Հացի։ Ոյ, ոյ, ոյ։ Կեր, կեր, կեր։ Լավ էլ կերավ այդ չոր հացը, ես ասում եմ չի ուտի։ Մալադեց։ Հոլատները բոլորը չոր կան։ Տես ոնց ա ուտում, Անի։ Ուտող տղա է, ուտող խմող տղա է։ Ոնց ա ուտում, տեսա։ Երեխին քեռուն ա քաշում։ Քեռի ունի։ Երեխին քեռուն ա քաշում։ Ու քեռին ուտող խմող ա։ Այ Ալեքս։ Հա։ Բայց քեռին ստեղ ա։ Հա, Վովա է, Վովա է, Վովա։ Ալեքսին ա քաշել։ Այ տենց։ Տենանք ով ավելի շուտ մշակում։ Շատ լավ անում է, տենց հանում անում։ Չէ, շատ չի, կուրս, ինքը շատ միս ա։ Ա, Սև բիբար, Սիմոն ջան, հանրավեր են ապել։ Ես գիտեմ, դու սիրում ես դրանք։ Բոլորը, Անդոն բան ա, ուրիշ ձևի Ալեքսան։ Հա, դու արդեն լցել ա լիմոնը։ Հա, չնայած մենք Չէ, տենց լից, տենց լից։ Հա, խառնի մի հատ, մենք ճիշտ ենք անում, մենք խառնեցինք, դու խառնեցիր։ Ինչը։ Լադո լեմոնը։ Հա, Մենք արդեն խառնված ենք։ Այո։ Սիմոն ջան, Անին մամային ասում է, երեխեն քիչ ուտող ա կերծրա։ մենք բանում հիշում ենք։ Ճիշտ ենք հիշում։ Սիմոն տար, Սիմոն բեր։ Սիմոն տար, Սիմոն բեր։ Սիմոն ապեր։ Նորից կհանդիպենք։ Դու տեղում ես, չէ՞, չես գնում Վրաստանից։ Էստեղ եմ։ Նորից պիտի հանդիպենք, որովհետև Որովհետև կարևոր է։ Ամսուն օգոստոս 17-ին, հոկտեմբեր 17-ին մեր հարսանիքն է։ Ու սաղդ հրավիրված են։ Ինչ ա խոսում։ չենք արել։ Հա։ Ասում են օգոստոս Եկեղեցիով չեք ամուսնացել։ Հոկտեմբեր, հոկտեմբեր։ 10 Եկեղեցիով չեք ամուսնացած։ Անենց Հոկտեմբեր 17 Եկեղեցիով պետք է ամուսնանալ։ Մենք զարգավորված ենք, ուզում ենք եկեղեցիով Հա, հա։ Մեր հարսանիք, Հարսանիքի ենք։ Որ մեր հարսանիք։ որ եկեղեցում ենք։ Որ եկեղեցին պետք է գնանք։ Հրավիրեք Կորիդալով։ չունենք, պիտի սարքվի։ Պարզապես որովհետև հիմա առիթ եղավ որ խոսանք, հրավիր Նոր հարսանիքա թե ամուսնության Մենք Առաջարկել ենք։ Երեխեքին սագելու վախ է, դու ասում ես։ Ապր ես ծանոթ չեմ հունական սիստեմին, նոր եմ հասկանում։ Ուրեմն Սիմոն, ես քեզ ասեմ, որ մենակ մենք չլսեցինք, ապե, տես չկա մարդ լսել։ Այդ զալը մի քիչ մեծ վերցրու։ Այդ զալը մի քիչ մեծ վերցրու։ Ծովի ափին, ծովի ափին։ Որ տեղը մեծ լինի, ծովի ափին։ Արդեն փակել ենք։ Այո, բարալի է։ Փակել ենք։ Դող բախտավոր լինեք, ձեր երեխեքին պահեք, մեծացնեք, ուրախ ենք։ Կտեսնենք նորից։ Ես ոնց հասկացա, դուք լավ եք մտածել։ Ուրեմն շնորհավորում։ Ուրեմն շնորհավոր։ Թող բախտավոր լինեք։ Եթե փակել են տեղ, ուրեմն արդեն լավ են մտածում։ Այո։ Իսկ ես մեր հետևորդներին, հարազատներից վիդեո եմ սարքել, այս պահին դուք վիդեո եք նայում։ Այս օրը տարի վիդեո է։ Բարի դիտ։ Ահա, դնում ես ոնց ա լինում։ Բաժակը ջեպը ման ա գալիս։ Վովա ջան, այդ բաժակը կբերես հետը տապեր։ Հորազոյի սապեր։ Ապրես Վովա ջան։ Տեսի, Վովա ջան, Վովան ուրախ ավտոբուսում է։ կենացն եմ խմում, որ տեսնեղ, որ գալիս եմ, մենակ քեզ եմ հիշում, որտեղ իրար հետ ենք այստեղ։ Լիքը հիշողություններ ունենք, շարունակում ենք այդ հիշողությունները, դու միշտ մեր հետ ես։ Վովան իր ավտոբուսով գործի է, ժողովուրդ ջան։ Գոշիկունի, հա։ Տուրիստական սեզոն է, Ռոդոսում իրանց տուրիստություն է։ Տուրիստներին է ման տալիս։ Դե։ Ներոտե։ Լավ է, սաղ Արա դու չգիտես, ապրես։ Ձեր համար ժողովուրդ ջան։ Ձեր կենաց ախպերություն։ Յայնուսի ջան, ձեր Ո, որտեղ է ձեր կենացը։ Յայնուսի կենացը։ Անդոն զանգինա։ Դու ոնց, Հա։ էսի Կպել ենք։ Պուտինն ա էլի։ Ախպեր էկրանի բանը անում Թիմի անդամ, արա դե ախպեր ինչ ես ուզում։ Թիմի անդամներն են էլի։ Այո։ Տվեք շեֆի կենացը։ Ես քու ցավը տանեմ, մեր մեծ ընտանիքի կենացը։ Գլխավոր տրիներն ես էլի։ Հա, ֆուտբոլի։ Որովհետև բաժակին ա։ Ապրեք, ապրեք։ Ապրեք, ապրեք ջան։ Կենաց, Ազիզ ջան։ Ես ուրախ եմ իմ մեծ ընտանիքի համար։ Ես ձեր ցավը տանեմ։ Ով որտեղ կլինի, աշխարհի որ անկյունում կլինի, թող բախտավոր լինի, երջանիկ կլինի, ու շուտ-շուտ հանդիպենք։ Որ շուխուրը շատ է, դրա համար շուտ-շուտ չեմ նկարում, ժողովուրդ ջան։ Դե վերու, վերու։ Բաբա ջան, քո կենացը ցավը տանեմ, լավ ելես, ախպեր ջան, Արմինե ջան, Կենացը Թողո ջան։ լավ ելես, երեխեք հետ ապրեք։ Էման, Տաթևը, Նարեկը։ Քոր դանակով Բայց ախպեր ջան, ցանկանում եմ քեզ կյանքում ամենալավ բաները, նեղ օր չտենաս, եթե տենաս իմացի ունես մի խումբ մարդ, որ քեզի շատ սիրում, հարգում է, այն որ ասում ես մամա ջան, տեր կանգնի, տեր կանգնի։ Ես քո ցավը տանեմ, Անդոս, Անուս։ Ոչ, կենաց Թողո ջան։ Արմինե ջան, կենացներդ։ Արմինե ջան, կենացը։ Երեխեքի ականջները կանչի։ Ուժ, համբերություն, սիրով ինչ կա քեզ ցանկանում ենք։ Արա, դե մինչև նոր լավ էր, դե լավ էր։ Մամա, այ կնի։ Քո հետ էդ ապեր, մի 10 րոպե ենք ձգում, ավել չենք ձգում։ Դժվար է, դժվար է։ Հիմա խմում ենք Անդո Օպարի կենացը։ Երեխեքը ձեր նկարը, ձեր Խմում ենք Անդո Օպարի կենացը։ ամեն ինչ կա։ Այն որ նայում ես, գիտես թե իրանց ծնողները ովքեր են։ Կյանքում վատ օր չունենա, ձեր ցավը տանեմ։ Ապրեք։ Անդո ախպեր։ Անահիտ քույրիկ։ Անջան, ձեր կենացը, արևս։ Հասանք։ Չնեք, հա, երեխեք անպակաս։ Անդո ջան, ձեր կենացը, ձեր ընտանիքի ախպերս։ Քո թագաժառանգ Բոլոր, բոլոր։ հավեսով տղուտ կենացը, ձեր թագուհիների կենացը, թող իրանք իրեքն էլ ձեզ սարքեն ամենաաշխարհի երջանիկ ծնողները։ Ողջույն եք, ձեր ընտանիքը թող այդ են սիրուն էլ Ամին։ Սիրուն թոռներ եւ ժառանգներ թողի։ Երեխեք ջան, ձեր կենացը։ Բոլոր երեխեքը Հոպա, ինչ ա առաջարկում մեր ախպերը, որ խմենք։ Ապրեք, մեր Անի ջան։ շնորհակալ ենք։ Վայ, Անի բաժակը չեն լցել, բաժակի բանակ յա կլցել։ Անի բաժակը տուր է։ Էսի, էս քաղցր է էսի ավեսին, ա։ Անդո ջան, ապրես։ Մեր Ուրախ, միշտ ժպիտով, միշտ կանանց կենացը, գեղեցիկ, մամայիս։ Լցել եմ մարդ չի խմի, հələ փորձի։ Հələ փորձի։ Դե քանի։ Չէ, իրոք տան մարդ է։ Անի ջան, կենացներ։ Ինչ ես ուզում։ Անուշ խմեք։ Լուսինը նայ։ Աչքով ավելի սիրուն Անահիտ։ Ա, վիդեոները չի։ Ոնց որ միացած։ Կարմիր տոշկա լինի։ Հա, ոնց որ կրակ լինի։ Հա, է օպա։ Օպ, Ալեքս, քաղցրավի։ Ովա պետք է հպարտանա, որ իր տղեն հյուրասիրություն անում։ Ապեր, տղեն այսենց արեն։ То, ой, էս բենայում, Անդրաս, ուսպիկյու, կրատայի կոլոնա։ Արա, Ալեքսը հյուրասիրություն անում։ Ալեքսը հյուրասիրում է, տենում ես։ Ալեքս, Ալեքս, thank you, Ալեքս ջան։ Տենում ես ինչ տղա է դարձել Ալեքսը։ Էդ համ մի հատ Լուսինը նկարենք ջան։ Այդ ծովի ափին լուսնի փայլերը, ճառագայթները լույսնի նկարենք, բայց ոնց դուրս գանք ստեղից, ոնց որ ստեղից պետք է տանք։ Всё։ Ելանք ծովի ափին։ Նայեք լուսինը։ Ռոմանտիկա։ Հələ նայեք ժողովուրդ։ Ոնց կարաս չվայելես էս հրաշք տեսարանը։ Ճիշտը որ ասեմ, բանով առանց կամերայի ավելի հետաքրքիր է։ Չգիտեմ, կամերայով կարող է, չէ, այսենց լավ է։ Այս եկեղեցին է, ու եկեղեցու մոտ էլ են կայնած, լուսնի շողերն են նկարում։ Այնտեղ էլ մենք ենք նստած։ Աշխարհին խաղաղություն լինի, լուսինն ու արևը թող շողշողան, մարդիկ էլ վայելեն։ Չջղայնանան իրար վրա։ Ցիկ։ Ամանցեցիր։ Բերանը մորոժնի է, այլ է։ Է? Լավն է, համով է։ Էն եկեղեցու մոտից տենակ ինչքան բարձրանում է, այնքան սիրունանում է լուսնի ճառագայթերը։ Էն կողմն էլ ինչ-որ բաներ կա։ Երեկ այնտեղ էինք նստած։ Այնտեղ էինք նստած երեկ։ Ստե կոֆեյոտ տեղը, համ էլ իրա պլյաժը։ Դե էլ ուտելու տեղը։ Հա։ Ու ստե նենց է, որ ասենք, որ այն վերցնում ես այդ լողանալ, այդ պարկելու տեղը, իրանցից ինչ զակաս ես տալի, այդ պետք է այդ վճարես։ Այնտեղ էլ ա տենց։ Հա։ Ու լուսնի ճառագայթը։ Ման ջան, այնքան էլ հեշտ չի այդ Ամերիկա այդ հալը կամ չգիտեմ, Չէ, շատ դժվար է։ Գիտես, ինչ որ միտեղ, ինչ որ շատ մարդկանց հարցն էլ հելա մի կողմ։ Շատ մարդկանց համար էդի երազանքի մի տեղ է, բայց շատ-շատ մարդկանց համար էլ ամեն ինչից կտրվելու բանն է։ Ամեն դեպքում հեշտ չի, ժողովուրդ ջան, հեշտ չի, դժվար է։ Այդքան որ հիշում ես, մտածում ես, այդքան ճանապարհ անցնել դառնալը նորից Մենակ գնալ։ Ես մարդկանց դոկումենտ ունեն, ամեն ինչ կա, ժամանակը չկա գնալ գալու։ Չենք հասցնում։ Բայց էլի ոնց էլ լինի, տարին մի անգամ, երկու անգամ, գոնե երկու անգամ փորձում ենք Ամերիկայից գանք երկրագնդի էս տարածքները։ Դեպի էս կողմը։ Ու որ ճիշտ ասեմ, փոխաբերական իմաստով այդքան ժամվա թռիչքի իմունիտետ ենք ձեռք բերել, այսինքն նստում ենք սամալյոտ, Այն անգամ էդ է ասում։ Ժամ ենք թռնում, թե 16 ժամ ենք թռնում, արդեն ոնց որ Հա, ինձ սովորել ենք։ թվում է, Ենթագիտակցությունն հա, է։ Մենք ենթագիտակցությունն է։ 2 ժամ պետք է թռնես Հայաստան, ասես չի իջնում, Որ արմատ դու ինչ նստում ելավ։ ես ու ասում ես վերջ, ես սամալյոտ իջնում եմ, խոսքի վաղը։ Չէ՞։ Հենց ես ասում եմ, օրինակ եմ բերում ծխողների վրա, Հա։ որ նստում են ավտոտ, ասում են, սա մի կիլոմետրից հասնում ենք, ասում է, չեմ հասցնում, մի հատ ծխեմ, էլի չեմ կարող։ Ասում ես, որ ես քեզ հիմա սամալյոտի տոմս տամ Ամերիկայի, մեկ է վիզա, խելոք 16 ժամ կնստես։ Ուզես չուզես պետք է նստես, չէ՞։ Բա, Այդ եմ ասում։ Ենթագիտակցություն։ Որ գնում ենք Գերմանիա, Մենք նորից գնացել ենք արևի շո, ինչ շո, լուսնի շողերի մոտը։ Հա։ Այս երեխուն քիչ եք տանում ձեր։ Երեխեն ջրին մոտիկ մարդ է, ինքը ինձ ջրին ճանաչում է։ Արդեն այնքան է գնացել։ Սիմոն, Այդ տղա Սիմոն։ լավ է գիտես, Սիմոն։ Այ տղա Սիմոն։ Վայրան չկա տեսած չէ, տեսել ես։ Օ, տեսել է, բայց ոնց է ասում այդ տղա Սիմոն։ Ya, դե ծառան։ Ալեքս էլ գործի չի, վсё, տղերք եկան։ Կրել են, հա, հա, հաղթել են։ Այդ տղեն որ զանգել է գործի ման, ասում էր, ասի ինչ արիք, հաղթեցիք, ասում է, հա։ Այսա կասեն էդ։ Վարդան, հաշիվը քանիս էր։ 4-3։ Լավ, կրել ենք, հայտարակ չէինք իրենք։ Գիտի, ասա Ալեքսը գիտի, ասում է։ Արեն, մի հատ էսի տակած։ Надо զեստանես ավտո Ալեքս ջան։ Ալեքս, Վալելի վաստատապսրիելի գոնասիստապունը։ Պարոն Պիսկուլյան, օրազոյ, էսի պապիրոսների կողքն ալեն։ Ոնց ասես, ասես։ Գազ, գազ, գազ տերելն է սա բեր, մոխրամաններ կարելի է տանել, բայց եթե արդեն նա Էս տիրոջ մասը էսի չի տանենք։ Այս ինչ բան իոնի սինթեզի համար։ Սինթեզի համար իսկական է, հա։ Պապա կոչում է սազում։ Այո, այո։ Գնացինք։ Ասաց։ Բարեկամացա հարևան սեղանակիցների հետ։ Լա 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 լա։ Ալե, Ալեքս, Я Филос։ Վլադիմիրոս, Hello, master։ Ապեր ստեղից չես Մի հատ պալատկա խփենք, քո կնուքա։ Մարդ չի ուզում ստեղից քաղաք եթա, չէ, արեսին եղանակ ստեղ։ Իսկ ասե եթե ոնց որ բան լինի, գյուղում։ Ծովի ափի գյուղը։ Ասում եք Անդարավատը որ ժամի Հիմի դու Հիմի թռած էլ են։ չեք գալու։ Ես գալու եմ։ Հա, դուք չեք գա։ Մենք օդով Ուտելիք կա։ Օդով չէ, օթոյով։ Մամա, մատայ կայնի։ Չի գալու։ Ասել էր։ Բալաններ սուր է։ Լուսո կոմոդն է։ Հաջողություն։ Անայ, չհուզվես։ Որ ասեցին ում կնիկն ալ հասկանում չի, դու մի 5 քայլ առաջ եկա։ Ո՞մ ես դե հաջողանում։ Լավ ես, լուսո ջան, բարի ճանապարհ։ Մենք պրինցիպի առավոտ կգանք ձեզ ճանապարհելու ապի։ Լուսո, այն բաները դու որ տանեմ։ Մենք էլ գետանք, որտեղ վեշերը շատ են, գետանք ճամփենք կգանք։ Չէ, չէ, հիմա։ Հիմա երևի ով են։ Սիմոն ջան, հաջող։ Անջան գնացի։ Ապրեք, ազատ։ Սիմոն ջան։ Շատ ուրախ ծանոթացա։ Շատ շատ։ Անպայման Չէ, չենք նեղացնի։ Ես սպասում եմ բոլորին, որ չենք կնեղանա։ Գանք պսակենք, այ մարդ, որտեղ չի մնում։ Հովիկին ուղարկի, հա, Հովիկ ուղարկի։ Սիմոն, բայ բայ, ապերս։ Բավան ջան։ Լավ էլ հետ գնացի։ Սպասում ենք, անպայման շատ ուրախ էի։ Բան ջան, դե կհանդիպենք։ Իրար հետ ճիշտ է, չզրուցեցիք, բայց շատ ուրախ եմ։ Ես շատ ուրախ եմ։ Ան, դե առավոտը գնանք, կտանենք, ճանապարհենք։ Ավայ ցավոտ տանենք։ Լավ, աղբեր ջան։ Լավ։ Մի հատ բաց արտոյի մեջ բան կա, որ բերի։ Անդո ջան ջան ջան։ Բայ։ Անջան, հաջող։ Հաջող, ցավոտ տանեմ։ Առավոտ կտեսնվենք նորից։ Լավ, Պրես, պրես։ Ես բարի թռիչք։ Գնացինք։ Լավ մնացեք։ Բարի թռիչք։ Ֆիլիսես, τη γιαγιά, τη γιαγιά τη Ֆիլիսես։ Τη γιαγιά τη Ֆիլիսես։ Μπράβο, μπράβο, μπράβο։ Կգաս մեր տուն։ Անպայման։ Կգաս մեր տուն։ Անպայման։ Έλα, δώσε φιλάκια και στο... Բա քուրիկը, քուրիկը։ Քուրիկ, քուրիկ գել։ Հաջող, հաջող։ Հաջող ցավոտ տանեմ։ Լավ մնացեք, միշտ նոր հանդիպում։ Դե գնացինք։ Գնացինք։ Անդո չվախենաս։ Գնացինք, լավ։ Գնացինք, բարի գիշեր ձեզ։ Բայ բայ։ Լավ մնացեք։ Գնացինք։ Հաջողություն, Ազիզ ջան։ Այդքան բարով, չնայած առավոտը մի հատ էլ կտանենք ժողովուրդ ջան, կճանապարհենք։ Տանում եմ մեջը, կրակայրիչը և ապիոսները։ Մարդ ես, եթե հանկարծ ինչ-որ մեկին տալու ունենք, պետք է Անդոն տա, չէ՞, թե այս դերած տեր կլա։ Որտեղ ենք դնում։ Մի տեղ դնեմ։ Հա, մի տեղ գտնեմ դնեմ։ Մոտ բերեցին տեղ, մեր վերստե հետևը։ Սերվանդի վերի գլուխը։ Վերստե հետևը դնեմ։ Այդ դեմ, այ, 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 այստեղ։ Ահա շատ աչքի չընկնի։ Մեջն է։ Բալուս, բալուս։ Գնացինք։ Ժամը 5-ն է, ժողովուրդ։ Գնացինք Անդոյին Անահիտին տանենք աերոպորտը։ Բալուս, բարի առավոտ։ Այս ոնց էլ է։ Այս էլ երկու անգամ դուռը զամուկով բաց, բաց, բանը փակ չի։ Այս ժամին մենակ տաքսիներն են ակտիվ աշխատում են։ Հիմա Ղովոն հասել է երևի, սա վեշերը կդնեմ։ Չէ, վեշերը տնեն մենք կհասնենք։ Որտեղ են, որտեղ են, որտեղ են։ Խեղկայն ենք մենք։ Չէ, դրե ոնց է վեշերը։ Սա զանգենք։ Այս ժամին հյուրանոցը դեմի կայնացնել, սա աերոպորտն է։ Բա չո։ Ասում եմ, Արմինեն գար, էն էլ այդ ժամը չիմացանք որտեղ թողենք ախպեր։ Մենակ տմար էր սկսել էր տունը վեր բերել։ Լացել է։ Շունն էլ պիտի գար։ Καλημέρα φίλος. Μέρα. Ուր եք եթում առանց մեզ, հա։ Գալուս։ Չէ, դե գործի պիտի թայք, անջան։ Привет, ապերս։ Γεια σου φίλος. Μαζί, μαζί φεύγουμε. Αերոպորտի գործ է կան։ Դու ամենածանր բանը բռնի։ Կար, կար, հարմար է քեզ տենց։ Էնդրի, դու արի գործեր ունես դե։ Էն բանը, քեզ կանչում է, արի գնա։ Արի գնա դու։ Որը չամադան չափ են այս ավտոները։ Ավտոները չամադան չափ են։ Հետո մարդը մի հատ մեծ է հասնում։ Էսի պահի կյանք, էսի Ռոդոսից եմ առել, հատը գնալու, կարելու բան։ Այն հայ մարդուն, հա։ Գիտես ոնց են օգտագործում։ Նայ։ Դե գնացինք, գնաց։ Ոնց չհասցրի բան անեմ։ Քերեք, դա, քերեք, մեջ ավտոյի մեջ կասես, Անջան։ Կտամ։ Գնացինք։ Սեփական տուն էինք վարձել։ Գնաց անդա կառուցի բերի, հա։ Այնա քշենք կեթայինք։ Այնա գնաց ասենք բերի։ Պրոցաս դե։ Այսպես։ Այդպես, այդպես, հա։ Այն գնացել է որ բանջարիկ բերեր, ասում, բայց Արի։ Դե կարաս էթաս։ Կարաս էթաս, այստե։ Ջան, հաջողություն ցավը տանեմ, քուրս, երեխեքից կբարևեք, ձեզի բարի թռիչք։ Արմինե շունը տուն էլ չկարեցան բերեի, ասի, աջա գալիս։ Դե մենք Ամերիկայում կհանդիպենք, ապեր։ Ամերիկա կհանդիպենք, давайте, հաջողություն ձեզ։ Գնացինք 138։ Է? Այո, ապեր, տուրիստները շատ են։ Բեյո, բեյո։ Այս fast lane-ն է, հա։ Դուք չունեք այդպես բան, արեք սենց։ Բայց կարելի է, Հա, չի, չէ, ձեզով ասելու չէ։ Եվրոպայում։ Հա, բայց ձեզով ասելու չէ, որ նենց հեթայք ինչ էին ասելու։ Չէ, նայում են։ Հա, դուք նայում են դեմքիդ ասում են արի անցի։ Դուք հիմա գնում եք օնլայն տարբերակով, Վրացիան, հետակ բարով ախպեր։ Անջան, գտնեք, ասնեք ձեր ընտանիքներին, ձեր հարազատներին, ախպերս։ Մերսիներ ամեն բանի համար։ Ну, в принципе, անընդից այդ արվեստից։ Նորից կհանդիպենք։ Давай, ախպերս։ Հարսանիք ես հրավիրված։ Անպայման։ Որտե՞ղ։ Հա, բանի։ Բարի թռիչք, հասնեք, կապի մեջ անես։ Հաջո, հաջո։ Գնա։ Անդո, չվախենաս։ Ապրեք, ապրեք, որ եկաք։ Էն որ ասում եմ, ժողովուրդ ջան, վերջին հարազատը ճանապարհեցինք դեպի տուն, բոլորով մաղթենք բարի թռիչք, բարի վայրէջք, անփորձանք հասնեն տուն, իրանցը շատ ավելի երկար է թռիչքը վերեսատքին, քան մենք որ թռնում ենք 2 ժամով 3 կամ 2։ Անդո ջան, Անայդ ջան, հասնեք բարով տուն, այս վիդեոն նայելուց արդեն մենք իրար հետ հեռախոսով կշփվենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Աստծուն, որ մեր բոլորին հնարավորություն ընձեռնվեց, մենք հավաքվեցինք Գոքորի ու Զարայի այդ հրաշք այգում ու հետո բոլորը բարով խելով անփորձանք հասան իրանց տները, քնեցին։ Շնորհակալ ենք բոլորից։ Այդ շատ-շատ կարևոր բան է, ժողովուրդ ջան։ Ովքեր որ գտնվում էին Զարայենց այդ հրաշք այգիում, շատ շնորհակալ ենք, որ հարգեցին, եկան ու բոլորս միասին այդ երեք անմոռանալի օրերը իրար հետ ապրեցինք։ Շատ, շատ լավ օրեր ապրեցինք, որը որ ամեն նայելուց ոնց որ դու նորից ապրես, վերապրես։ Այո, վերապրում ենք մենք իրոք։ Ես ավելի շատ եմ վերապրում, երբ որ վիդեոն հավաքում եմ իրար վրա այդ մոնտաժի ժամանակ, հետ առաջ նայում ես ամեն ինչը, նորից ոնց որ այդ օրը ապրես, տենց։ Հետո նորից մի հատ օբշի վիդեոն ենք նայում, հետո տենց հետ հիշողությունները վերականգնվում։ Թարմանում է։ Թարմանում է, հետո սկսում է ցանկություն առաջանալ նորից ու նորից հանդիպել։ Շնորհակալ ենք բոլոր մեր լավ հետևորդներից, բարի մաղթանքների համար, որ գրել եք այդ վիդեոների տակ։ Շատ շնորհակալ ենք։ Կոմենտները, որ ասենք, այդ ժամանակ կարդում ես, ուզում ես հիշես, որ հետո անդրադառնաս այդ կոմենտին, այդ գրառմանը, մեկնաբանությանը, հետո մտքիցդ ելնում են որոշները, չես հիշում, բայց 99%-ը դրական, միանման, մի միտք ունեցող գրառումներ է, դրա համար ուզում ես ասես, որ օքեյ, ժողովուրդ, մենք բոլորս էլ միակարծիք ենք, այսինքն բոլորին էլ դուր է գալի, որ կարենան այդքան մարդիկ անծանոթ իմ ալիքի միջոցով հավաքվեն իրար վրա, դառնան հարազատներ, ու ես ասում եմ, հա, ժողովուրդ, խի այդպես չանենք բոլորով, բոլոր ցանկացած մարդը տենց անի, ինչ ունենք կիսելու, ինչ ունենք տանելու այս աշխարհից, ուղղակի հավաքվենք բարի ձևով իրար հետ անշահախնդիր, ու ամեն մեկը գնացին իրանց բանու գործին։ Հեշտ է, եթե ուղղակի ցանկություն կա ու այդ միտքը կա գլխումդ։ Թե չէ, մնացածը հեշտ է։ Բոլորիդ շնորհակալ եմ, ովքեր որ երկար ճանապարհներ կտրեցին, եկան, թողեցին իրանց գործը, անես չի որ խնդրանքով ա էլի, ուղղակի ժողովուրդ չհավաքվենք իրար վրա, ասենք, Զառան ու Գոքորը մեծ սիրով ասեցին, եկեք մեր հայատ հավաքվենք իրար հետ օրեր, լավ օրեր ունենանք։ Դրա համար շատ շնորհակալ ենք, հա։ Հասկանում եք, դրա համար բոլորն էլ այն ով որ տեղ էր, իրան հարմար էր, ասեցին, որ կհարմարացնենք, կգանք ու բան անենք։ Հարութն ու Գայանը ներկա չէին, որովհետև Հարութին մի օր, երկու օր հետո վիրահատեցին, ինքը վիրահատությունն էր անելու, դրա համար Հարութը չստացվեց, որի համար բոլորս էինք տխրել, մենք ամեն ինչ անում էինք, որ Հարութը Գայանը ներկա լինեին, ուղղակի չստացվեց։ Հետո ինչ եմ ուզում նորից ասեմ, ժողովուրդ, իմ նկարելը, ես նկարում եմ շատ մարդ, ընտանիքներ, բարեկամներ, ծանոթներ, հարևաններ, հնարավոր է, որ այդ մարդկանցից որոշը մի օր էլ չնկարվեն, չուզեն, հնարավոր է մարդիկ գնեն բաժանվեն, հնարավոր է մարդիկ գնեն խռովեն, հնարավոր է մարդիկ գնեն, չգիտեմ, վատ բան լինի։ Դրա համար ես անձամբ, ես իմ կյանքում ոչ մեկից չեմ խռովում ու չեմ էլ խորհուրդ տալի, որ խռովեն։ Կան մարդիկ, որ ինչ-ինչ պատճառներով չեն ուզում շփվեն, օքեյ, իրանց իրավունքն է, որոնց էլի ես հարգել, սիրել, ամեն ինչը տեղն է, այնպես չի, որ ես ինչ-որ մեկից վատ բան ունեմ, չկա տենց բան։ Մեր ընտանիքի հետ ով ցանկացել է շփվել է, մեր ընտանիքը ոչ մեկին ոչ մի վատ բան, ոչ մի, չգիտեմ ինչ, всё, էլ մենք չենք շփվում, չէ, տենց չի։ Ով ուզեցել է, մինչև հիմա շփվում ենք իրար հետ, ով էլ որ ինչ-ինչ պատճառներով չի ուզում, չի ուզում նկարվի, չի ուզում շփվի, չի ուզում, չգիտեմ, այդ արդեն իր ցանկությունն է, իրանցն է, որը որ նորմալ է, ժողովուրդ ջան, նորմալ է, չեմ պատկերացնում, կա մի ընտանիք, որ այդ տենց բաների մեջ չկա։ Ամեն մարդ մի ձևի է մտածում, ամեն մարդ մի ձևի է։ Բնականաբար պիտի հարգես բոլորի կարծիքը։ Իսկ մնացածը նորմալ է, մենք այն բանը աճող օրգան է մեր, ժամանակի ընթացքում էլի ծանոթներ, էլի բարեկամներ, էլի լավ մարդիկ, որոնք որ մենք հիմա շփվում ենք ու չկան կադրում, որտեղ հələ չենք հանդիպել։ Տենց հետաքրքիր արեցին, շատ լավ բաներ։ Ամերիկա պետքա գնացվի պարտադիր, բայց չգիտեմ երբ։ Չգիտեմ երբ։ Այդ ամեն ինչը պետքա անենց կազմակերպել, որ ֆինանսականը տոշնի լինի ու ժամանակը, որովհետև բոլորս էլ ապրում ենք, բոլորս էլ գիտենք, չէ, որ այդ ամեն ինչը կախված է համ ֆինանսականից, համ ժամանակ։ Դե բնականաբար առողջությունն էլ հետ է։ Դրա համար այդ տենց որ անես, պետք է անենց անես, որ սիրուն լինի, էլի, համաչափ լինի, որ բալանսը չխախտվի, էլի, որ երբ որ կգա այդ ժամանակը, ուրեմն ամեն ինչ կընկնի իր տեղը, ուրեմն կգնանք Ամերիկա, կգնանք, կարոտներս կառնենք ու հետ կվերադառնանք։ Այդ ժամանակ արդեն ոնց որ Արմեն ու Սոնան եկան մեր տուն առաջին անգամ Գերմանիայից, որի համար շատ շնորհակալ եմ Արմենին ու Սոնային։ Այո, որտեւ իրանց ներդրումը շատ Իրանք եթե չլինեին, երևի թե Գերմանիայի այս բանը, այս թիմը այդ ձևի չհավաքվեր։ Հնարավոր է լիներ։ Հնարավոր է լիներ, բայց ուրիշ ձևի կլիներ։ Հա, բայց սենց Բայց այդ ձևի, այս ձևի ինձ թվում է չէր լինի, կարող է ուրիշ ձևի լինի, բայց այս ձևի չէր լինի, 100%, միլիոն տոկոս չէր լինի սենց։ Որտեղ այդ օրը եկան մարդիկ այս կողմ, այն կողմից, Արմենենց տուն, ու այդ թիմը հավաքվեց, ու այդ օրը համընկավ, որ Հարութի Գայանի աղջկա Էմայի ծնունդն էր, ու մենք գնացինք բոլորով այդ ծնունդին, այսինքն հենց այդ ամեն ինչը մնաց հիշողությունների մեջ ու այդ թիմը կազմավորվեց այդ օրերին, որի համար էլի եմ ասում, շնորհակալ եմ Արմենին, որ իր նախաձեռնությունով եկավ մեր տուն, իր ընտանիքով։ Դրա համար ասում եմ, Ամերիկայում էլ կլինի այդ նույն հնարավորությունը, որ ասես, դե ես եկել եմ, դե ես, որ ասում է, մեր անկարգությունը գալիս է ձեր անկարգությունից, այդ նույն տարբերակով էլի տենց կմեծանա մեր հարազատական թիմը, որը էլի եմ ասում, անշահախնդիր են ժողովուրդ։ Ես չգիտեմ ով ոնց է հասկանում իմ նկարելու իմաստը։ Ինձ տենց է պետք, տենց է դուր գալի, տենց եմ ես զգում, որ ճիշտ է, տենց եմ ես զգում, որ լավ է, որովհետև դա մենակ իմ համար լավ չի, դա ոնց հասկացաք, ամբողջ թիմի համար է լավ։ Ես նկարում եմ առանց սցենարի։ Ես նկարում եմ օնլայն ռեալ տարբերակով։ Չկա պետքա նկարենք էս, պետքա նկարենք էն, պետքա նկարենք էն, դու մի խոսա էսի, թող խոսա էնին, չկա սցենար, չկա ոչ մի բան։ Առօրյա ապրում ենք, բոլորն էլ տենց են ապրում, մեկը մի քիչ ուրիշ ձևի, մի քիչ ուրիշ ձևի, բայց բոլորն էլ ապրում են այդ ձևի, ապրել տեսակն այն ձևի։ Մեր մարդկանց, հայ մարդու, այդպես ինչ-որ մեկի տուն, իրանք հաց են դնում, հյուրասիրում են, գալիս են մեր տուն, մենք ենք դնում, հյուրասիրում, այդպես ծանոթանալու էլի հաց են դնում, հյուրասիրում են։ Մարդ կա գրում, ասում է, բանը, ուտում են, որ գնացիք մարդկանց նեղություն տվեցիք, հաց դրեցին, խնդրում եմ գրեք, որ մենք էսինչ, էսինչ աններս պահանջում ենք, մեր տուն չգաք, մենք չենք ուզում ձեզ կերակրենք։ Օքեյ, ձեր տուն չեն գա, ձեզ չեն նեղություն տա։ Իսկ մեր տուն ես պահանջում եմ, որ սոված գաք, մենք հաց սարքենք, համով նստենք, իրար հետ մի կտոր հաց ուտենք, իրար հետ շփվենք, զրուցենք։ Դրա համար այդ տենց կա էլի մարդ, որ գրում ասում է, որ գնում եք մեկի տուն, հո դուք սոված չեք, գնում եք հաց եք ուտում։ Ընդհակառակը, հիմիկվա մարդիկ չեն ուզում հաց ուտեն, որ նիհար մնան, որ չչաղանան, որ ծովետ, հա։ Ուղղակի մենք հայերով սիրում ենք մարդկանց կերակրել։ Ու առաջի բանը, որ ես որ հայ մարդուն կանչում են հարսանիք, կնունք, ծնունդ, ասում է, էլի պետք է թանկ ուտենք, հազիվ մի կիլո քաշ էի գցել։ Բայց չէ, այն գրողները մնացել են այն թվերին, որ այդ մենք ուտելու խաթր, ինչ-որ մեկի տունը։ Այդպես չի, ժողովուրդ ջան։ Էլ մի գրեք։ Տանջվում եք, գրում եք, որ ուտելու համար եք, եթե ես էլ բռնում եմ, շատ ժամանակ ջահելանում եմ, այդպես մարդկանց բլոկ եմ անում, որ չնեղվեն մարդիկ, ուտելուց տենան, դե նեղվում են, ես էլ լավ չեմ զգում ինձ, բռնում եմ նենց անում, որ բլոկ եմ, ինքը չտենա, չնեղվի, հարգելով իրան։ Հենց, որ հիմա խոսալով կա, կոմենտներից հիշեմ, հետն էլ պատասխանեմ։ Վերջ։ Տենց, ժողովուրդ ջան, հիմա մենք 7-ից 15 ա պակաս, հեսա մի 10 րոպեից հասնեմ տուն, փոխվեմ ու գնանք գործի։ Այդ մարդ կա գրում ա, թե բա ձեր բանը գործը, սա որ, ասենց ման եք գալի, բան, Դուք չեք աշխատում։ Դուք չեք աշխատում։ Նայեք, մենք մի շաբաթ ա տևել, քանիսին ենք գնացել, 16-ին գնացել ենք, 25-ին տունն ենք ելել, բայց վիդեոները մի քիչ երկար ա տևում, որտեվ դե ինչ անեմ, 3 ժամ վիդեո չեմ դնի օրեկան, այդքան չեմ էլ հասցնում այդ մոնտաժն անելուց, հեշտ չի էլի, այդքան նստել, այդքան հավաքել իրար վրա, օրեկան 40-50 րոպե, ինքը երկարում ա, որ երկարում ա, մարդիկ նայելուց իրանց թվում ա, թե դու հլը ընդեղ ես ու դու հո բան ցրիակեր չես, գնա տուն աշխատի, այսինքն այդ ամեն ինչը կարող տևի մի շաբաթ 10 օր, բայց 15 օր վիդեո այդ, հա, բայց մենք արդեն այն 5 օրն էլ, հա, արդեն սկսել ենք աշխատել, հա, տպավորությունն ա, որ մենք չենք աշխատում, աշխատում ենք, հեսա կեթամ էլի կաշխատեմ։ Տենց դե պետք էլ ա, պետք ա համ աշխատես, համ էլ այդ հաց ինչ-որ միտեղ, որտեղ կյանքը շարունակվում է։ Նայեք, գցեցինք խոսքով, հասանք տուն։ Այսինքն բանա, աերոպորտից մինչև մեր տուն, եթե ճամփեքը ազատ ա, ասենք, նայեք, էս տեղի, էս փողով ճամփից արդեն սոհել անք, գտնում ենք առանց փողի ճամփին, առանց փողի ճամփին արդեն խիտ ա։ Ու կամաց-կամաց արդեն որ լույսը բացվել ա, ավտոները շատանում են։ Հիմա հələ որ սենց էդ հիմա, մի 15 րոպեից արդեն սենց շատ թեթև շարժ կլինի։ Ու այսքան խոսալուց Հետո արդեն հասնում ենք մեր տուն, այդքան մոտիկ է, մի ազատ որ 18-20 րոպե է տևում մեր տնից αերոպորտ։ Դե ասեմ, որ բոլորիդ լավ եղեք, շնորհակալություն, որ դիմացաք լսեցիք այսքան խոսակցությունը։ Մենք էլ համ շփվեցինք ձեր հետ, համ էլ հասանք տուն, երթանք մեր բանը գործին։ Շատ-շատ ապրեք, բոլորին լավ, բոլորից։ Ամենալավն ու բարին։ Ես շնորհակալ եմ լավ կոմենտների համար, լայքերի համար ու ամենակարևորը, եթե դժվար չի, ալիքին օգնելու համար, ուղղակի գրանցում ենք։ Ու շատ շատերը ես վստահեցնում եմ, որ նայում են, գիտեն, որ գրանցված են, վստահ են, որ գրանցված են, բայց հետո նայում են, թե մենք գրանցված չեն։ Ես այտենց շատ-շատ մարդու հանդիպել եմ, ասեմ, լա դու դեռ դեռ գրանցված, նա ո՞նց չէ, բայց մտեմ, բա գրանցված չի։ Իրանց մոտ որ վիդեոները բերում է, իրանք մտածում են, թե գրանցված է, բայց որ անընդհատ նայում ես, անընդհատ բերում է, դրա համար, որ ասենք երկու օր չնայես, կարող է էլ չբերի, էլ չգտնես։ Դրա համար մի հատ գրանցում ենք, անցնում ենք առաջ։ Հաջողություն, հաջողություն։ Կմիանանք։ Չգիտեմ ինչ կա հիմա մոտակա, հա մամայիս ծնունդն է, բայց էդի հələ մի քանի օր կա։ Այ տես ովքեր են անակնկալ եկողներ կան։ Գրանցվեք միասին մամայիս ծնունդը։